իրատես դե ֆակտոն գրում է։ Երկար դիմադրելուց հետո Գագիկ Ծառուկյանն այնուամենայնիվ 2 շաբթի օրը Վարգավաճ Հայաստան կուսակցության նախագահի պոստը լքելու դիմում կներկայացնի կուսակցության քաղխորհրդին, կուսակիցներն էլ բնականաբար միաձայն կհաստատեն այն։ Դժվար չէ հասկանալ, որ այս հրաժարականը ազգային ժողովի պատգամավորի մանդատից չզրկվելու գինն է։ Ասում են նաև, որ Վարգավաճ Հայաստան կուսակցության նախագահի աթոռը ըստ նախնական պայմանավորվածության կզբաղեցնի Հայաստանի Հանրապետության նախկին արտգործնախարար Վարդան Օսկանյանը, գրում է իրատես դե ֆակտոն։ Հրապարակը գրում է. Մինչ ներքաղաքական դաշտում հրադադար է, պոլիտեխնիկի շուրջ պատերազմը չի դադարում։ Կրթության գիտության նախարարությունում մտմտում են Թոքմաջյանի հարցը վերջնականապես լուծելու մասին։ Նախորդ օրը կրթության գիտության նախարարին գուհում կատարվող ապօրինությունների մասին նամակ գրած դասախոսին ռեկտորն ազատել է աշխատանքից։ Միաժամանակ Թոքմաջյանը փորձում է անել ամեն ինչ, որպեսզի կանխի իր պաշտոնաթողությունը, և արբիտրի դերում նա փորձել է տեսնել Ղարաբաղի իշխանություններին։ Բանն այն է, որ Ստեփանակերտի օդանավակայանը նախագծել է նրա ղեկավարած ճարտարապետաշինարարական համալսարանը, որից հետո Ղարաբաղյան վերնախավի հետ ջերմ հարաբերություններ են հաստատվել, սակայն ղարաբաղցիք հրաժարվել են միջամտել, գրում է թերթը։ Ժամանակը գրում է, որ Սոհայոց Պատրիարքի փոխանորդ Արամ արքեպիսկոպոս Աթերշյանը 3 ժամանակին տեղեկացրել է, որ ցեղասպանության 100-րդ տարելիցին Հայաստան չի ժամանելու, հավելելով. Այդ օրը պատարակ պիտի մատուցան եմ։ Ժամանակի այն հարցին, թե հնարավոր է սրբազանը մասնակցելու է Գալիպոլիի հաղթանակի 100-րդ տարեդարձին, որին մասնակցելու համար Թուրքիայից հրավիրվել նաև Սերժ Սարգսյանը, պատասխանել է. «Ներողություն, բայց ոչ մեկ նյութի մասին գաղափար հայտնել չեմ ուզի ես», գրում է թերթը։ Հրապարակի տեղեկություններով Ծառուկյան-Սարգսյան 2 օր շարունակ տևած բանակցություններն ընթացել են ոչ միայն նախագահական նստավայրում վարչապետ Հովիկ Աբրահամյանի առանձնատանը, այլև Ծառուկյանի առինջում գտնվող տղյակում։ Սկզբից պայման է դրվել փետրվարի 20-ի հանրահավաքը չեղյալ համարել։ Ծառուկյանը համաձայնել է հրաժարվել հանրահավաքից, բուրըն քաղաքական պայքարից փոխարեն է իշխանությունը նրան կթողնի իր սպորտի և բիզնեսների հետ, հարկային ստուգումները մանդատից զրկելու գործընթացը կարկախվեն։ Փորձ է արվել հանրահավաքի հրաժարվելու հայտարարությունը տարածել Եռյակի անունից, սակայն Տեր Պետրոսյանն ու Ռաֆի Հովանիսյանը կտրականապես դեմ են եղել։ Ծառուկյանը մտերիմներին նաև հայտնել է, որ աստիճանաբար դուրս կգա քաղաքականությունից, կհեռանա Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահի պաշտոնից, մեկ ուրիշը կլինի Բարգավաճ Հայաստան կուսակցության առաջնորդ, իսկ ինքը կմնա Բարգավաճ Հայաստան կուսակցության պատվավոր նախագահ։ Այժմ սկսվել է Բարգավաճ Հայաստան կուսակցության առաջնորդի փնտրտուքի հարցը։ Նա պետք է լինի վստահելի և այս իշխանություններին հավատարի մեկը։ Վարդան Օսկանյանի և Նաիրա Զոհրաբյանի թեկնածությունը բացառվում է, գրում է թերթը։ Այս գիշեր և վաղացերը կահանրապետության առավելապես արևելյան շրջաններում ժամանակ առ ժամանակ սպասվում են տեղումներ։ Քամին հյուսիսարևելյան է 3-ից 8 մետր վարկյան արագությամբ, օդի ջերմաստիճան նեապես չի փոխվի։ Շիրակում գիշերը սպասվում է 6 աստիճան ցուրտ, ցերեկը 1 աստիճան տաքություն, Երևանում գիշերը 1, ցերեկը 8 աստիճան տաքություն։